Երեք դիշեր քինը կայանը բանակի հարվածից ստացված մարմնական վնասվածքների պատճառով հայտնվել է հիվանդանոցում։ Ատոմի չխփել։ Դա պատահական ստացվեց։ Այսինքն ո՞նց պատահական ստացվեց, Գայանե։ Պատահական դանակով մարդուն չեն խփում։ Գանե եկեք դա քո համար զոհները, իստու Քո գործը չի, քո մերը։ Փողջենա պետք ստեղից, փողջենա, թե չէ կամ Արամը ինձ կսպանի կամ Ավետը։ Բարև Գոհար։ Բարև Մարի ջան, ինչ լավավոր եք, արդեն չէ ես արդեն վախից խելագարվում էի։ Հանգստացի, արի անցնենք ներս, հետո կխոսենք, լավ։ Լավանի։ Մենք ուր ենք, Գայանեի մոտ ենք գնում։ Չէ, գնում ենք իմ կլինիկա։ Ես չեմ ուզում ձեր կլինիկա գալ։ Ես հենց հիմա ուզում Գայանեի մոտ, հենց հիմա։ Ինձ դուս եկա։ Հիմա Գայանեի հետ ամեն ինչ շատ լավ է։ Քեզ հետ ոչ։ Բայց ես ինձ լավ եմ զգում։ Խոսքը դրա մասին չի ատում ջան։ Քեզ կարող է ձերբակալ են ապեր։ Վրատ քրական գործ բացեն ու դատեն։ Եվ դա շատ իրական է։ Դրա համար դու ժամանակավոր ինձ մոտ կմնաս։ Մինչև ես մտածեմ քեզ ոնց օգնեմ։ Ու դա չի քննարկվում։ Գնացի։ Գահանե ջան, բալես, կապ չունի, թե ինչ ես ասել ոստիկանությանը, բայց գոնե ինձ ճիշտն ասա, ո՞նց ա եղել ամեն ինչ իրականում, ո՞նց էր դու դանակով վնասվել։ Ամիս ճիշտ եմ ասել։ Ես չեմ հավատում, որ դու պատահաբար կարող էիր ինքդ քեզ վնասել դանակով։ Անխնդրում եմ, ավարտի ես թիման, լավ։ Ես արդեն հոգնել եմ բոլորի հետ այս մասին խոսելուց ու բացատրելուց։ Դու ինձ չես վստահում, Գայանե ջան։ Դու գիտես, որ ես միշտ քո կողքին եմ եղել, ամեն կերպ փորձել եմ աջակցել քեզ, նույնիսկ հաճախ հորդ դեմ եմ դուրս եկել։ Իսկ որ Ատոմին հոգեբուժարան տարան, դա նաև քո մեղքով էր, չէ։ Հա, բայց այդ ժամանակ ես վախենում էի քեզ համար, Գայանե ջան։ Ես ու պապան մտածում էինք, որ եթե Ատոմը հոգեկան խնդիրներ ունի, ապա թող նրան հետազոտեն ու բուժեն, ու հետո դա արդեն անցալում է ու պետք չի, որ դու մեզ դրա համար մեղադրես։ Գայանե ջան, ես պիտի ամեն ինչ իմանամ, խնդրում եմ քեզ ասա, խոստանում եմ պապային ոչ մի բան չեմ ասի, խնդրում եմ։ Մամ, դա դժբախտ պատահար էր, Ատոմը հարբած էր, ուզում էր դանակով սափրվել, ես է
Դանակ ուզմեի ձերքից վերցնեի, քաշելու ժամանակ հանկարծակի կպավ։ Մամ, ատոմը մեղավոր չի։ Հա, բայց նա կարող էր քեզ սպանել, Բալես։ Չէ, մամ, նա երբեք նման բան չի անել։ Ես ինչ պատմության մեջ ես դու քեզ գցել։ Ես ընդամենը ուզում էի Արամից վրեժ լուծել, Մարի, բայց հիմա ամեն ինչ իմ դեմ ա դուրս եկել։ Չէ, ինձ ոչինչ չի մնում անել, քան Հայաստանից փախչել։ Թե չէ, ինձ կսպանեն, հասկանում ես, կսպանեն։ Դու չափազանցնում ես, Արամը մարդասպան չի, Գոհար։ Իսկ Արամի մասին չի։ Իսկ ո՞ւմ։ Այն մարդը, ով ինձ ստիպում ա մինչև վերջ գնալ, քանի դեռ Արամը բանտում չի հայտնվել։ Նա ուզում ա կործանի Արամին։ Ո՞վ ա այդ մարդը, Գոհար։ Չեմ կարող ասել, Մարի։ Մարի, ես վախենում եմ, խնդրում եմ օգնին, ինձ Հայաստանից փախչեմ։ Ես անգամ տնից դուրս չեմ կարողանում գալ, ինձ ամեն տեղ հետևում են, խնդրում եմ քեզ, ինձ համար ինքնաթիռի տոմս գնիր, գիշերը ամեն ձև կանեմ, որ հասնեմ օդանավակայան։ Իսկ Արամը, Գոհար, եթե դու փախչես, Արամին կդատեն։ Ես հիմա իմ մասին պետք է մտածեմ, ոչ թե Արամի, Մարի։ Ահա, հասկանում եմ, որ այդքան էլ ճիշտ չի, արդարացի չի, որովհետև Արամը ինձ դաժանաբար չի ծեծել, բայց իմ կյանքին ռեալ վտանգ ա սպառնում, ես չեմ կարող ձեռքերս ծալած նստել ու ոչինչ չանել։ Լավ, Գոհար, հանգստացի, ես քեզ կօգնեմ, դու կարող ես այս իրավիճակից շահած դուրս գաս, եթե ինձ լսես։ Ինչ պիտի անեմ ես։ Հանդիպես Արամի հոր հետ։ Ինչ ես ասում, Մարի, դա անհնար է, եթե Արամի հերը իմացավ, որ իրա տղու գլխին սարքել եմ, ձեռքիցս կբռնի ուղիղ ոստիկանություն կտանի, այնտեղ էլ ինձ կմեղադրեն կեղծ ցուցմունքներ տալու համար։ Նման բան չի լինի, Գոհար, ես քեզ խոսք եմ տալիս, ու վստահ եմ, եթե դու հանդիպես նրա հետ, ամեն ինչ շատ ավելի արագ կլուծվի։ Հա, Մարի ջան, դու խոսեցիր Գոհարի հետ, ինչ, որոշումը փոխել ա։ Ամեն ինչ շատ ավելի բարդ ա ու խճճված, Գոհարն ուզում ա փախչել Հայաստանից։ Չհասկացա, ինչի ա փախչում, ումից ա փախչում, նա Արամից ա վախենում։ Պարոն Շահբազյան, ճիշտ կլինի, որ դուք հանդիպեք Գոհարի հետ, բայց ոչ նրա տանը։ Հա, խնդիր չկա, ասեք որտեղ գամ։ Պետք ա անվտանգ տեղ գտնել հանդիպման համար, քանի որ Գոհարը վստահ ա, թե իրեն հետևում են։ Ոչինչ չեմ հասկանում։ Երբ հանդիպեք, ամեն ինչ պարզ կլինի ձեր համար, երբ մենք որոշենք հանդիպման տեղը, կզանգահարենք ձեզ։ Լավ, Մարի ջան, կսպասեմ զանգիդ։ Լավ։ Վետ։ Որտեղ ես, Կարո։ Գոհարի շենքի դեմը, ոնց ասել էիր։ Տանից դու շեք է, Գոհարը։ Չէ։ Ուշադիր եղի, Կարո, այդտեղ չի կմի բան մոգոնել է, զանգում եմ, չի պատասխանում, հանգած վերջի պահի գլխերի չսարքի։ Հասկացա, հանգիստ եղի, ուր էլ գնա պոչի նստած կլնեմ։ Եթե զգաս ինչ-որ բան են, չի զանգի կգամ։ Լավ։
Ասու ջան, ցավը տանեմ խոսելու կա առանձնանել։ Ասու ջան, ցավը տանեմ, վերջը դարը վարվում եմ, կախել են մեխից, ծրուկս հետմա, բողա պետք աղբերես, ումար ես կրվել, հա, ես գիտեմ, որ կորը միշտ բողա ալնեմ, օգնի, ես էլ կպարտի տակ չեմ մնա։ Ինչքան պետք։ Միլիոն ու կես։ Ինչքան։ Միլիոն ու կես դրամով։ Դես արա, կարողագի տես բանք ես եկել, ստեղ տես թվեր չի փռում։ Հրատ, բանարը էլի։ Ան իմ աստ մի շարնակի ապեր, ողջին բանով չեմ կարա օգնել քեզ։ Ես ինչ քաշվել քաշվա ես, որը սարև։ Հինգ րոպեի ծարի են մետ տեղը, սպասի ես գնամ, դու հետո գգաս։ Արամ, ես կեզ երբեք չեմ արձել, թե դու գայանային ոնց ես վերաբերվում, բայց են ինչ հիմա պատահելա, այդ կեզ չի վերաբերվում։ Ոնց չի վերաբերվում, ավո, ատոմը կարար գայանային սպաներ, գոնե այդքան է հասկանում ես, բայց փառք ասո գայանայի հետ ամեն ինչ նորմալ է արամ։ Այդ կապ չունի, ատոմը իրավունք չուներ մի կնոջ հետ նման ձև վարվեր, ով իր ամբողջ կյանքը զոհաբերել է հանուն իրա։ Գայանեն, ատոմի կինն է, քո ընկերոջ կինն է, Արամ։ Հետո ինչ։ Արամ, մտածի թե ինչ ես անում, ընկերոջդ ես կորցնելու։ Ավո, ինչ ես պատկասի թե իմ ներսում ինչ է կատարվում, ժի գիտես թե ինչ է նշանակում, ամեն անգամ տեսել մի կնոջում խելագարի պես սիրում ես, ինչ կարողանաս իրան դիպչես, չասես, որ հանուն իրա ամեն ինչի պատրաստես, որովհետև ինքը քո ընկերոջ կինն է։ Չէ, ու չի գիտես թե ինչ պատիժ է իմ համար, չի գիտես։ Արամ ջան, մամանը։ Մամա։
Արամ, մենք պետք է շտապ հանդիպենք ու խոսենք։ Դա Մարիշին է վերաբերվում ու շատ կարևոր է։ Մամ, հիմա չեմ կարող։ Կներես։ Игрался? Чертов. Лох и песк из разводкари, надо. Або. Это имеет повод частцари. Только тесты инчарны люетес. Прямо оси навели шут по тим мотаться ич. И вот сосед ворошумейк, тэнц вонц расход так. Ай шакаль. Ջոգելիր բաբոն լոխարը չի ջոգում, թե ինչ է կատարվում։ Դու ես ձեր խոդերը 10 քայլ առաջ գիտեմ, արա։ Բաբա, ցավը տանեմ։ Իմ մեղքը սիճկա։ Ես ուզում էր լավ տղա խաղաս, արա։ Հը, այ, ուտող ուրացող։ Համ ես ինչ անեմ քո հետ։ Հը՞։ Հլմյա ցիշի։ Քանի անգամ եմ կաշտ բրկել։ Աբո ջան, այդ սոսի գաղափարն է եղե։ Ցավը տանեմ։ Չեմ ջոգում, թե ինչ ես ասել ու իրան կարցերում։ Բայց նրանից հետո ինքը կպած ուզում է քեզնից ազատվի։ Ցավը տանեմ, իմ մեղքս դե չկա։ Չնայած ուզում ես խփի բաբա, ավելովա քո ձեռով էթամ, կասնես տորասնեն, խփի, խփի բաբա, խփի բաբա! Հարցը գիտես որն է, չրտիկ, որ քո մահով ես հարցը չի փակվելու, դու չլնես սոսը ուրիշին քսի կտա վրես, հիմա լսի, ինչ եմ ասում, ուշադիր, գնում ես սոսի մոտ ու ասում ես, որ փողը չես կարա փակվես վախտին, ու ինքն էլ քեզ կասի, որ բաբույն վերածրու, փողդ գճերվի։ Բաբուս ասեց, արա, սոսը ես խումարի պատմությունը սարքել է, որ կեզ տիպի ինձ խպես, չեր ճոգում, եթե դաժը տենց է, ես ինչ պետի անեմ։ Համաձայնվի, ասա որ կխպեմ բաբույն, բայց դրա համար ժամանակ ուզի, մի 10 օր, հետո եա էշը կսատկի, Я шателя. Хами петка жаманак цакил. Добро. Добро, бабуча. Да давай. Эллар стуц. Инзанцел херуман. Петч урма зирарет тэган. Ձեր հարաբերությունները կարգավորվել են, Մարիշ։ Ճիշտ է, կարգավորվել էին։ Միայն այն ժամանակ, երբ որ ինքը իմացավ երեխայի եմ սպասում։ Ես հիմա հասկանում եմ, որ ես իրան պետք չունեմ։ Իրան միայն երեխան է պետք։ Ու երբ ես անհավատարմությունը նրան գեներով փոխանցվել։
ինչ ես անում։ Դա մեզ համար շատ կարևոր է։ Դիշի որ օգնեն քեզ, ատո։ Ատո։ Ես գիտեմ հիմա կո ասոցիատիվ հիշողությունը, կեզ տանում այն վայրերը, որ դե դու կեզ դավ չես զգացել, բայց հավատա սա սովորական հիվանդանում չի։ Ես կլինիկայում երկու հիվանդասենյակ կա, որոնցից մեկը մի զբաղված է, որովհետև ես գիշերները հաճախ էստեղ եմ անցկացնում։ Ինչա լինելու ինձ հետ, Վազգեն Լևոնիչ։ Ես պետք է փորձեմ ապացուցել, որ դու Գրանեին միտումն ես, որ չես դանակով արված, որ դու այդ ժամանակ գտնվել ես աֆեկտի ազդեցության տակ։ Ժիշկ, ես չեմ ուզում, որ դուք ինձ օգնեք։ Եթե ես էլ բան արել եմ, ուրեմն պիտի պատժվեմ։ Հիմար բաներ մի խոսա։ Հիմար չի։ Դավիթ, ես կարող եմ կնոջը սպանել։ Քո մեղքի զգացումը հասկանալի է, Աթո, եթե ես քո գործողություններում չար միտում նկատեի, քեզ չէի օգնի։ Դրանում կարող ես վստահ լինել։ Իսկ միգուցե ես միտում նավորեմ ուզեց ես սպանել իմ կնոջը։ Միգուցե ես իրոք ուզեցել եմ Գայանեի սպանել։ Ես վստահ եմ, որ ոչ։ Հիմա հանգստացի, քիչ հետո ես կգամ ու կզրուցենք։ Ես կարող եմ խոսել Գայանեի հետ։ Հիմա չի հատ։ Հավատա, դա քեզ միայն կվնասի։ Կուզես պարկես Աթոմ ջան։ Դավիթ ջան, հեռախոսը տուր, ես պիտի զանգեմ Գայանեին։ Աթոմ չլսեցիր, ինչ ասես բժիշկը։ Լսեցի, բայց ես պիտի անպայման խոսեմ Գայանեին հետ, խնդրում եմ։ Աթոմ, այդ մարդը մի բան գիտի, որ ասում է։ Ասում եմ դուր հեռախոսը, խնդրում եմ, ես պիտի խոսեմ իմ կնոջը։ Լավ, դուր հեռախոսը։ Ո՞նց ես։ Չէի կարող անում քեզ գտնել, հեռախոսը տանջատած էր։ Գայ, ես մեղավոր եմ քո առաջ, ես չգիտեմ է, ոս տեն ստացվեց։ Մի մտածի այդ մասին, Աթոմ, ես գիտեմ, որ դու դատիկ բան չես արել։ Ախր, ես կարող եք ես սպանել։ Աթոմ, մոռացի, համարի, որ նման բան չի եղել։ Չեմ կարող, կներես ինձ Գայ ջան, կներես ցավը տանեմ, ես քեզ արժանի չեմ։ Աթոմ, խնդրում եմ, մի ասա տենց բաներ։ Ես քո կյանքը կործանել եմ, ու հիմա կարայի քեզնից այն խլի։ Ում եմ պետք ես դրանից հետո։ Ինձ ես պետք։ Պետք չեմ ես քեզ, պետք չեմ, մոռաց ինձ։ Վերջ, ես էլ չկամ քո կյանքում, վերջ։ Աթոմ, ես սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ սիրում։ Լսի, մեր սեր երկուսիս էլ կսպանի, դ
դու մորացի ինձ, համարի որ չեմ էլ եղել։ Հաղաչում եմ քեզ։ Ատոմ, մորացի ինձ, չգաս իմ մոտ։ Չերտո, մա ինչ ենք անելու հիմա քո հետ ախպեր։ Սոշյան, ժամանակ տվեք, կբերեմ կպագվեմ փողը։ Ինչ ես ասում, վաղո, մեր ախպրը ժամանակ տալիս ես։ Ներող Սոշյան, բայց չեմ կարախտել, ինձ էլ ա փող պետ ցավը տանեմ։ Լավ չի, հեչ լավ չի չրտո, կարքին տղա էր, արա, երկու ռոպեմ կարած դառնա զրո։ Լսը մեզ չրտո, երկու ռոպեմ կարած դառնաս զրո։ Սոս ջան, մի բան արեք, ցավը տանեմ, ես պարտքի տակ չեմ մնա, ինչ պետք է կանեմ։ Հետը կիր տղա ես, արա, ինձ խի ես ասում, վաղոյին ասա, իրան ես կրվել։ Դու որ քո խոսքը ասես, վաղոն դեմ չի ելնի։ Ասում ես ինչ պետք է կանես, հա, չրթո։ Ա, էլ էր բաղո։ Կարոչի լսը քեզ ինչ եմ ասում չրտո, բաբոյի գլուխը կուտես, սախ պարտկերիտ գջրեմ կետա։ Լրիվ տալիք է։ Հա։ Սոժան, ես նախ խպող եմ էտ շակալին, մենակ ինձ մի քիչ ժամանակ դուր ցավը տանեմ, դեպ որ պատրաստվեմ էլ է, խոսքի մի ամիս։ Քեզ մի շապտ ժամանակ եմ տալի չրտո, բայց եթե հանգարց մի շապտում բաբոն չսատկեց, դու գիտես դու ով կդառնաս։ Մի շապատ տեկ, մի շապատ, ծավը տանեմ, համաձենը։ Մեկ է լսի քեզ ինչ եմ ասում չրտով, թե հանգարձ մեկ իմացավ ես մեր ու գավորի մասին, ավելի շուտ ես կու գլուխը կպոկեմ, քան ստե դու բերանդ բաց ես։ Հարշ չկե, սոր չէ։ Դե հելար, thank you.
Հա, ավե։ Ես ուր ես գալու, ես գոհարը չեք դեպեմ չկաս։ Գոհարի հետևից եմ եկել։ Եկել է իրան տան մոտի սուպերմարկետը։ Մենակա։ Հա։ Լավ, սպասի գալիս եմ ես։ Լավ։ Գոհար, հանգստացի գոհար, ես եմ։ Մենակ եք պարոշավազը։ Ավանց որ ասել էիր, ով ակ ես հետապնդում, գոհար, ում պատվերն ես դու կատարում։ Ես չեմ կարող ասել։ Սի գոհար, եթե դու ինչ չասես, ես չեմ կարող քեզ օգնել։ Սնահելը։ Հա։ Դե դուստը սպասի ես մետ վրամ գամ։ Իմ մաստը որնա։ Մարդ հարևտուր անում։ Կարո, եթե ասում եմ, ուրեմ է իմ մաստ կա։ Հոսա գոհար, իմ ամայն ռոպեն թան կա։ Կոգեղց վկայությունների պատճառով Արամին կարող են դատել, հասկանում ես? Պարոն Շահբազյան, ես չեմ կարող այդ մարդու անունը տալ, հասկանում եք? Նա ինձ կսպանի, կամ լավագույն դեպքում այնպես կանի, որ Արամի փոխարեն ինձ կդատեն։ Ինչ ես առաջարկում, որ մենք անենք? Եթե ինչ-որ բան ես մտածել, ասա այդպես անենք։ Հա, մի տարբերակ կա, պարոն Շահբազյան, ես կգնամ բողոքս հետ կվերցնեմ, դուք ձեր խոստացված 30,000 դոլարը պետք է տաք և օգնեք, որ ես հանրապետությունից դուրս գամ, իսկ երբ որ անվտանգ տեղում լինեմ, ձեզ կզանգեմ ու այդ մարդու անունը կասեմ։ Լսի, ես վստահ եմ, որ ինձ հետևում են, հնարավոր է Բաքու մարդ լինի, նա չպետք է ձեզ տեսնի։ Վաղը առավոտ 10-ին 1,400,000-ը մոտ է սրվում։